Իվան ասեմ գնամ։ Ավակ շապատվա յուրականչուր օր նույնպես կոչվում է ավակ եւ յուրականչուրը ունի իր խորհուրդը։ Ինչպես օրինակ ավակ երկու շաբթին, որ խորհրդանշում է արարչագործության առաջին օրը եւ օրվա խորհուրդը ամփոփվում է անպտուղ թզենու առակում։ Նրան հաջորդում է ավակ երեք շաբթին, որ խորհրդանշում է արարչագործության երկրորդ օրը եւ օրվա խորհուրդը ամփոփվում է 10 կույսերի առակում։ Ավակ չորեքշաբթի շատակ մենք այն կնոջը, որ թանկարժեք յուղով օծեց Քրիստոսի գլուխը, ինչը խորհրդանշեց տիրոջ մտալուտ մահը։ Այս դրվագին հաջորդեց Հուդայի Հիսուսին մատնելու վճիռը։ Ավակ հինգշաբթի օրը հիշատակն է խորհրդավոր ընթրիքի։ Ավակ հինգշաբթի օրը բոլոր եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Եվան մահ պատարակ, եւ համաձայն ահա այս ավետարանական դրվագի բոլոր եկեղեցիներում կատարվում է ոտնլվայի արարողություն։ Ավակ ուրբաթ հիշատակն է տիրոջ չարչարանքների, խաչելության եւ մահվան։ Հիսուսի խաչելությամբ եւ մահվան իրականացան 5 կտակարանյան բոլոր մարգարեությունները փրկչի գալստյան եւ փրկագործության վերաբերյալ։ Բոլոր եկեղեցիներում ի հիշատակ այս ամենի կատարվում է խավարման եւ թաղման կարգ։ Այս ողբալի օրվան հաջորդում է վեհասքանչ եւ քրիստոնյաների թերևս ամենաերջանիկ օրը՝ ավակ շաբաթը։ Քրիստոսի փառահեղ հարության օրը, քանզի արժանանում են գլսելու հրեշտակապարփառ ավետիսը Քրիստոս հրյա իմ երկրից։ Yes, gracias.